Հարգելի կառավարություն, ես ուզում եմ հետաքրքրվել հայտնի փաստաթղթից հետո Արցախին առնչվող Քարվաճարի շրջանը, երբ ամբողջությամբ դառնա Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող շրջան, խնդիրի առաջանում Գեղարքունիքի մարզի Սոտք համայնքում տեղակայված ոսկու հանքի հետագա գործունեության մասով. Ես կուզենայի հետաքրքրվել, ինչ է սպասվում հանքի ճակատագրին, ինչ է լինելու հանքում աշխատող մարդկանց հետ, ինչու եմ հարցս տալիս, որովհետև հանքի տարածքի մի մասը գտնվում է Քելբաջարի շրջանում։ Տիկին Թովմասյան, ձեր հարցին կառավարությունը գրավոր կպատասխանի։